İnşallah et olmamız. Oraya yıkılır. İçim edat. Ankan bundan bir dibare nam besne birim. Կարծում եմ ամենակարևոր բանը առաջին, որ արևմտա հայերենով էր Վահան Թեքեյանն եք ներկայացնում, թեպետ Թեքեյանը ընդհանուր առմամբ այսպիսի ներկայացումներ չի ունեցել, բայց իմ կարծիքով զգացմունքները ներկայացնելը ինձ համար գոնե իբր ընթերցողը կամ ներկայացնողը դժվար էր, որովհետև տարօրինակ իրադարձություն էր ինձ համար, տարօրինակ թատրոն էր։ Հիմա ժամը ինձ ես մինչև հիմա կարուչ էի, հոգին է ինչկը, դուսի շոգ են ադեր միստը սարդակում ինչ է կա, երբեմ ինձ լավա անսան բորդը նա ետ միս է թողի են է։ Սրանից առաջ տարբեր թատրոններում եղեր են, որ մենք ենք դերասաններն են, որ զգացմունքները ցույց են տալիս առանց կարդալու, առանց մեկը իրան ներկայացնելու։ Այդ տեսակետից կարծում եմ ամենաբարձրն էր, որ կարողանանք իբր ընթերցանություն ներկայացնել զգացմունքը առանց շատ շարժումներ ցույց տալու։ Իմ թերս մորթերն էր, որ իր զանգին կսպասե, քիչ մը դժվար ասպես ասեմ համակերվեցա թերին հետ կամ միացուլվեցա, որովհետև այդտեղ երկու տարբեր զգացումներում միացուլումն էր՝ դխնություն եւ ուրախություն, երթալ թեպի անցյալ, հիշել անցյալը, անցյալի օրերը, ապրած այդ դխուր բահերը, յետքը ուրախություն, որ կսպասե իր զավգին վերադարձը։ Աստուծի ուղաս, ասի հայերը ինչու է սպանեց ուշազի քանը մենք եղան։ Ինչ մայրը, ինչ որ ասել է, ինչ հասկանաս, ու ինչ հետ կնարներ, ինչի ասպանին, պատկերացնեն։ Այդ միաժամանակ դխուր եւ ուրախ այդ ապրումները ներկայացնելը սկիզբը քիչ մա դժվար էր, բայց ընթացքին արդեն գրցանք այդ բոլորը հաղթահարել եւ ներկայացնել։ Այսօր շատ հաճելի էր, որպես առաջին ելույթ հանդիսատեսը օգնեց կամ հանդիսատեսին ներկայություն օգնեց այն առումով, որ այնքան լուր եւ հետեւողական հայացքներով այդպես կհետևեին, որոշ չափով կհանգստացներ, որ արդեն մենք ճիշտ ճամփան գերթանք, ինչ որ մենք մտադրած ենք մեր նպատակին հասնելու համար, այդտեղ արդեն մենք կհասնենք այդ նպատակին, ընթացքի մեջ ենք։ Ուրիշ տեղ մնալ, գետ մնալ, գար թե ինտերիս հետ կապված, որ վերջին դեսարանի մեջը, որ երեք մայրերը գողկողքի նստած, ինձ համար քիչ մը դժվար էր այդ ապրումը ներկայացնել, որովհետև ես այն մայրն էի, որ վերադարձած էր իմ դաս, իսկ իմ գողքս երկու կողմերս նստած էին մայրեր, որոն մեկ հատ իմ զավակը արդեն մահացած էր, իսկ մյուսն էլ լուր չուներ, դեղյակ չէր, թե ինչ է իր զավգին վիճակը։ Այդ դարբեր իրավիճակները չմը ասպես հուզիչ տպավորություն կստեղծեին։ Ես իմ դերի մեջ միակ երեխան էի, որը մոր աղբորս էի սպասում, մոր աղբորս չէի տեսել։ Հանդիսատեսի հետ ավելի հեշտ էր, ավելի հանգստացրեցին։ Նրանք հանգստացրեցին, որով մեզ լուր և ուշադիր լսում էին։ Սա իմ առաջին դերս էր։ Ուրեմն ես երեք մայրերն մեկ մոր դերը հաղթա այսօր, որ իր տղունը սպասեր եւ 10 տարի է ավելի հազիվ 3-4 նամակ ստացած է իր մեջ, սրանից բացի ոչ մի լուր չուներ, այսինքն ինքը անհամբեր սպասեր, որ արամեն, որ վերադարձած էր
լուր մարնել, բայց այդ լուրը ինքը չստացավ, ընդհակառակը պատմության իրադարձությունները ավելի շղայնացուց, ինչպես կարող ենք ասել, Արամին, քանի որ իմ դղաս ոճիր գործած է, և այդ ոճիրը պատճառ դարձած է, որ մյուս մորը զավկին սպանությունը, այսինքն կատարած է, և իբր մայր ես ոչ մի բան չեմ գիտեր, որ իմ դղասը սպանած է այս մորը զավկին, մնացած մյուս մայրը գիտե, այսինքն ես կարծիքի մեջ դրված եմ, որ որոշ նայված մնա իմ վրաս, որ իմ դղաս ոչ ռակորձ է, և ես միևնույն ժամանակ լուր գուզեմ և չեմ գտներ, և շատ դխուր վիճակի մեջ, որ իմանամ, որ այդ մյուս մորը զավակը մահացած է, մյուս կողմից ուրախանամ, որ մյուս երրորդ մորը զավակը վերադարձած է, այսինքն մելանժ մներ սկացումներում, ինչպես որ գրման ասել, ինձ համար էսի իմ առաջին տերն է, առաջին փորձառությունն է պելի վրա, հուսամ, որ գրծա հաջողցնել։ Մի քիչ այդ սկացումներու դարբերությունը, դարբեր տեսակի սկացումները ինձ համար քիչ մը սկիզբը կսկայի, որ շատ են, որտեղ ես բնավ վարժություն չունեմ, բայց հիմա, որ այսօր, որ մեր առաջին ելույթ ունեցանք, արդեն հոգնած դուրս եկա, սկացի, որ շատ աստված եմ և շատ-շատ ավրեցա ես այդ տերը, ես նախ խոսիմ գերբարը գերդելու մասի, որ երբ տեսա այս թատերական գործը, ուրեմն հասական հայ արևմտահայ քրողները մեկն էր, և այդ ժամանակահատվածը կարևոր և նարված, որ դպատմե մեջը, ուրեմն Կոստանդնուպոլսո մեջ ինչ-որ հեղափոխությունը դեղի ունենա, այդ սուլթանական դարքի դաբալումը և այլն նոր ռեժիմի հաստատումը, ուրեմն այդ ամեն ինչին մթնոլորտի մեջ պետք էր մտնել, հասկնալ այդ ժամանակվա իրադարձությունները և ըստ այդմ վարվին գերդել գերբարը։ Դեմ, ամուսինը քիչ առած ցույց տվավ, անոնց ինձ կփոխեն, առանց իմանալու և ինչ լաց ուրանս, ինչպես այս միջոցին արդասահմանել եկած բոլոր գործիչները։ Պետք է նշեմ, որ երբ նորը սկսանք սկիզբը փորձերու մի քանի վարժանքներու, ես դագավին դեղյակ չէի, որ Արամ Փոհարյանը, այսինքն գլխավոր անձնավորություններ են ներգայացման, հետո ավելի ուշ իմացա, տեսնելով, հասկանալով, որ այնտեղ մայրեր կան և միակ զավակն է, որ վերադարձավ, և սելիք ուներ, թեև ուրախ էր, որ ընտանիքին վերադարձավ մորը քրոջը, միաժամանակ մյուս մայրերուն համար այդ դխուր լուրերը հայտնողը ինքն էր, որ մեկուն զավակը մահացած է, մյուսն էլ, որ սպասած է, աստված գիտե ուր է, շատ լավ փորձառություն էր, ինձ համար առաջին անգամը չէր անշուշտ, բայց իր ոճով այո, որպես թատերային ընթերցանություն, այսինքն ինքը ոչ միայն ընթերցանություն է, ոչ այլ ամբողջովին ներգայացում է այլ երկուքին մեջ տեղը, քիչ ժեստերով, քիչ շարժումներով շատ զգացում պիտի դաս։ Երբ հանդիսադես կա, ավելի բարդավորեցնող է, պատասխանատու ենք, պետք է ամեն ինչ ունենք, որ հասնի, ուղերձը հասնի հանդիսադեսին, հանդիսադեսը հասկնա ինչի մասին էր, մեր ցայները լսելի լան, անոր համար բարդավորեցնող է հանդիսադեսի ներկայությունը։ Իրականության մեջ, եթե թեր պիտի խաղաս, պետք է, այսինքն պատրաստ լաս ամեն գերբար խաղալու, այնպես չլա, որ քո անձնավորությանը նմանը լավ, որպեսի խաղաս, եթե նման չէ, չխաղաս, բայց այո, կգարձեմ Արամ Փոհարյանի այդ դարպուգանոնի մարդլալը, այդպես ուղիղ շիտակ մարդլալը, կգարձեմ կհամընկնում անձնավորությանը։ Նանորը երբ որ առաջարկեց այս Վահան Թեքեյանի մայրեր կտորը ներկայացնելու մասին, հրավիրեց ինձ, այդպեսի ժամանակահատված մներ, որ մեր Ղարաբաղյան պատերազմի այդ ցավը, արդեն ամեն օրվա այդ դեսարանները, որ կտիտեինք, շատ աստած էր
բոլորի վրա, անձնապես իմ վրա, ես որ Սպիրկեն եկած եմ, ինձ համար անընդունելի էր այդ ամենը։ Եվ սկիզբը չհամաձայնեցա, ուժ չունեի թեմ ելնելու, բայց վերջը համաձայնեցա, ասի փորձեմ ուժ հավաքեմ։ Ինձ համար նորություն էր, ես փոքր դարի քես փեմի վրա եմ, բայց գարտալ ընթերցանություն թադերական ինձ համար նորություն էր, ասի փորձեմ այս տեսակնալ ինչպես կլա։ Քիչ մը դժվար է, պատասխանատվություն է, որովհետև միզանսե չի գա փեմին վրան, ռեկվիզիտ չի գա, դուն քո զգացումներդ պիտի հանձնես հանդիսատեսին, հասկացնես ամեն ինչ, միան քո թեմքովդ, արդահայտությամբդ, փոքրիկ ժեստերով, շարժումներով, միայն։ Ադի պատասխանատվություն էր ինձ համար, բայց կգարծեմ, որ այսօր հասկացա, որ հաջողեցանք մենք, հասցուցինք այն ինչ, որ ունեինք ասելիք հանդիսատեսին։ Ես մայր եմ իրական կյանքի մեջ, և ես այս թերով ամբողջ այս 5000 զոհվող զինվորներու, մայրերու սրդի ցավը զգացի։ Ես այս 3 ամսվա փորձերու ընթացքին ամեն օր մեկ զոհվածի մայր էի, ամեն օր հեռուստատեսությամբ որ գտի դեի Շանթի մաման, Մյուսին մաման, ես ամեն օր գլեի, կգլեի այդ ամբողջ զգացումները գուտակվեցավ մեջս, և չեմ գիտեր, կարծեմ ворձվում էր այսօրվա իմ ներգայացուցածս, ուսամ հանդիսատեսին հասավ այդ ամենը։ Շնորհակալ եմ նանորեն, շնորհակալ եմ քո թեմ ընկերներես, որ իրար օգնելով հաջողացինք այս գործը։ Ուրեմն ես կխաղամ Մաքուի տերը, Մաքուին քույրն է Արամին, որ կա 12 տարի վերջ հետ տուն գվերացանա, մեծ քույրն եմ և ադեն մայր եմ ես ալ 10 տարեկանի տղուման։ Ամեն դժվարը ինձ համար հայերենն էր, ուրեմ ես հայերեն չեմ կերդարտալ։ Եվ անոր համար ուզեցի ասպես ներ, որ ինձի իսկապես մեծ փորձառություն էր, և միշտ երազանք ուներ, որ հայրենիքիս մեջ հայրեն թեմ դիտեմ, որև ես թերասանուհի եմ ֆրանսա, և ասիգա իսկապես մինակ թերասանուհի երազանք չէ, այսինքն հայուհի այլ երազանքն է, ուրեմն այսօր պատշաբ ուրախ եմ, և իսկապես 3 ամիս է, որ անընդհատ փորձերու մեջ կփորձենք, այսինքն միասին աշխատենք, ադար ամենեն մեծ հաճույքներ, որ տարբեր տեղի հայերու հետ միասին փորձմը բերենք թեմ և ներգայացուցենք։ Ես շավարժ եմ, դա եմ, որ մեկ մայրի հետ գալիս այդա դունը, որ ամեն ինչ կպատահի, ու ինձ թվում է շավարժը ինքն էլ հեղափոխական շարժումների մեջ է, ու ոնց որ պիտի գսկա ինչ պիտի լա, ու կամ դուրս պիտի արտա, ու ոնց որ չեմ գիտեմ։ Կտեսնե Արամը, որ արդեն ինքը մենձ է, ու շավարժը փոքր է, ու ինքն էլ դուրս պիտի արտա, ու իր մայրը բամ ցավ պիտի ունենա։ Ու առաջին անգամը, որ բեմի վրա եմ, ես ուզում եմ տերասան լինել օրմը, բայց հայերենը շատ դժվար է ինձ համար, հայերեն խոսիր, հայերեն գարտար, ու արեմը հայերեն, արեմը հայերեն գխառնեմ, ու այդ տենց չեմ պիտեմ, եղամ, շատ ուրախ եմ, ու ադիկա, շատ ուրախ։ Ես քորդ խումբը նախորդ դանոտանալ եմ, ես դանոտացել էի տեքստին, որովհետև այստեղ չէի, և ճիշտ ասած տեքստը գարտալուց ինձ համար շատ դժվար էր
դեսնել եւ սկալ սկացումները այս տեքստին, որոնք բազմաթիվ են այս կորդին մեջ։ Ուրեմն ես նախորդ փորձեր էի սկալ եւ այդ տեքստի եւ կորդի սկացումները նախորդ պատրաստել, բայց չստացվեց եւ այդ կորդը ստացվեց միակ ադենը, երբ ես հայտնվեցի այստեղ եւ լսեցի առաջ անգամ կորդուն գերնելուց խաղը, եւ ես այն ադեն լինելով գաբի մեջ նանորի հետ, մաթիչի հետ, ինձ խումբը եւ նանորը դվեցին բոլորովին ազատություն նվակելու, եւ այդ ադեն ես ուրեմն արիթին օգտվեցա, փոխանակ խոսիմ, նվակեմ, եւ 59 դոլոսը այսօրվա իմպրովիզեր, եւ ադի ինձ համար շատ հաջելի եւ շատ ծուրիչամբ գրծա արտահայտել այս կորդին ստացումները եւ ոգեորված, բայց ամեն ինչը շատ բնականաբար եւ խմբի ստացումները սկալով։ Դավիրը, ես նվակում եմ 12 տարեկանից, այսինքն 13 տարի։